Երեխեքի նշանդրեքի համար տեղ եմ վերցրել, ուզում եմ դիզայներ կանչեմ, գեղեցիկ զարդարեն։ Ո՞նց է։ Էդ ո՞ւմ երեխեքի նշանդրեք է։ Իմ երեխեքի նշանդրեքի համար։ Լաուր, 1000 տարվա հարս ես էս տանը, դու հլը էդ երեխեքին իմ ու քո ես անում։ Պահե մի րոպե։ Պատկերացնում ես, քույրդ ինքնագլուխ որոշել է մեր երեխեքի հարսանիքն անելու, մի բերան չի ասել։ Այսինքն։ Թույլ կտաս երեխեքի մասին մենք էլ գոնե մի քիչ մտածենք։ Էրիկա, ինքնագլուխ բաներ անես։ Հա, բայց ես ի՞նչ եմ արել։ Դու չասեցիր հարսանիքը հետաձգում ենք։ Հետաձգվեց հարսանիքը, չէ՞, բայց երեխեքը պետք է անպայման նշանվեն, որովհետև այս ամբողջ հասարակությունը մեր մասին ինչ կասի։ Ինչ հասարակություն, որտեղ, ինչի համար։ Գիտես ինչ, Կիմա, մի քիչ էլ քո անձնականի մասին մտածի, լավ կլիներ շատ։ Ու թողնես մեր երեխեքի մասին գոնե մենք մի քիչ մտածենք։ Կիմա, մի քիչ էլ քո կյանքի մասին մտածի, հա։ Անշնորհակալներ։ Ես իմ կյանքի մասին մտածում եմ։ Նրանք իմ երեխեքն են։ Կեղտոտ արունով կիսագել շակալները կտան շղթաները, քո ձեռները են քո ամենալավ ընկերները։